Rochum Bolorin, Skusumen Kusum Nasirel, Sparkle Video Scribe, Dragira. Nach Yavaraj, Mes Anrajeshtem, Grantsvel, Sparkle Pashtonakan Kaykum. Որը դուք տեսնում եք ձեր էկրանին։ Այսպես, մուտք են գործում։ Եվ գրանցում ենք։ Առաջի տողում գրում ենք մեր անունը։ Օրինակի համար ես կգրեմ որ ազգանունը։ Երրորդ տողը պաշտադիր չէ լրացնել եւ հաջորդ տողում պետք է գրենք մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Այն եւս մեկ անգամ հաստատում ենք։ Ապա գրում ենք գաղտնագիր եւ նշում ենք թե որտեղից ենք տեղեկացել այս ծրագրի մասին։ Օրինակ համար ես ընտրեցի որտեն տվել ընկերները եւ ներբեռնում ենք ծրագիրը։ Ես նշում եմ յուտորիա անվճար տարբերակը։ Պահպանում ենք մեր առաջաշտ ֆայլում։ Եվ սպասում ենք։ Եվ սպասում ենք, մինչեւ ծրագիրը ներբեռնվի։ Դրանից հետո մենք ստանում ենք հաղորդագրություն Sparkle-ի կողմից։ Մեզ շնորհակալություն են հայտնում այդ ծրագրի ընտրության համար։ Բացում ենք exe ֆայլը։ Եվ հաջորդաբար կատարելով հրանգները սպասում ենք, մինչև ծրագիրը տեղակայվի համակարգչի մեջ։ Փակում ենք եւ այստեղ սեղմում ենք այո, դրանից հետո համակարգիչը կանջատվի եւ ավտոմատ կերպով կմիանա։ Ահա տեսնում ենք մեր ծրագիրը, բացում ենք ծրագիրը եւ գրում ենք մենք մեր էլեկտրոնային հասցեն ու գաղտնագիրը։ Բացված պատուհանում մենք տեսնում ենք մի քանի օրինակներ, որոնք կարող են օգտակար լինել։ Ապա սեղմում ենք ստեղծել կոճակը եւ բացվում է Sparkle-ի աշխատանքային ինտերֆեյսը։ Այստեղ տեսնում ենք սլակների օգնությամբ ցույց է տրված, թե որը ինչ ֆունկցիա է կատարում։ Պահպանել աշխատանքը, տեղադրել տարբեր էլեմենտներ եւ այլ կարգավորումներ։ Այնպես որ ամեն ինչ պարզ է ու հասկանալի։ Առաջին իսկ ռոպեից մեխնիկի աջ կոճակը սեղմելուց հետո սկսում ենք աշխատանքը։ Ահա եւ այսքանը, հաջորդ դասընթացի ընթացքում ավելի մանրամասն կծանոթանանք Sparkle-ի ֆունկցիաներին։ Շնորհակալություն, առայժմ։